Հայաստանը պետք է կիլոմետրերով հեռու մնար Ղազախստանում կատարվող դեպքերից։ Միջամտությունից խոսափելու տարբերակներ կային։ Ռուբեն Մեհրաբյանը Մեզալաբի հարցերին պատասխանում է քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանը։ Պարոն Մեհրաբյան, Հայաստանի ակտիվ ու անմիջական ներգրավվածությունը Ղազախստանում կատարվող իրադարձություններին ինչպես է գնահատում։ Պետք է միջամտել։ Հայաստանը իհարկե պետք է կիլոմետրերով հեռու մնար այս ամենից։ Ակնհայտ է, որ Ռուսաստանն է պնդել, որ նման որոշում կայացվի։ Ռուսաստանն է որոշել հապկը որպես ֆսևդոօրինականության տանիք օգտագործել, որպեսզի կարողանա միջամտել Ղազախստանում տեղի ունեցող իրադարձություններին և փրկել այնտեղի ավտորիտար ռեժիմը։ Ողջ իրականությունը սա է, մնացած լիրիկական բացատրությունները մեկ ռուսական կոպեկի արժեք չունեն։ Իսկ Հայաստանը իդեմս իշխանության հնարավորություն ուներ խուսափելու, ինչպես դուք եք ասում, Ռուսաստանի պնդումը կատարելուց։ Այո, ուներ։ Պետք է այդ հարցն ուղարկեր խորհրդարան և խորհրդարանի կողմից հավանության չարժանացներ։ Տարբերակ երկրորդը, Հայաստանը որպես ՀԱՊԿ նախագահող երկիր, այդ հայտարարությունն անելուց հետո պետք է իր սեփական վերապահումն աներ, թե քանի որ Հայաստանը սեփական սահմանների պահպանության խնդիր ունի, հետևաբար հնարավորություն չունի այլ երկրի զորքեր ուղարկելու։ Ըստ ձեզ, Նիկոլ Փաշինյանը ինչու չի օգտվել ձեր նշված տարբերակներից և ոչ մեկից։ Ձեր հարցի հասցեատերը ես չեմ։ Այս գործընթացներին մասնակցությունը Հայաստանի համար ինչ հետևանքներ կարող է ունենալ, պարոն Մեհրաբյան։ Կարող ենք խոսել կարճաժամկետ, միջնաժամկետ և երկրաժամկետ հետևանքների մասին։ Կարճաժամկետն այն է, որ Հայաստանը դրսևորեց ժողովրդավարությունների գագաթնաժողովին, հրավիրված ժողովրդավարական հանդիսացող երկրին, և դա միանգամից համապատասխան գնահատականների արժանացավ միջազգային մամուլում։ Միջնաժամկետում սա դնելու են մեր բուրը, ընդ որում ցավալիորեն, մեզ համար ամենավճռորոշ պահին։ Երկրաժամկետ հետևանքը, գիտեք ինչ, 1968 թվականից շատ ժամանակ է անցել, երբ Պրահայում իրադարձություններն էլ կոչում էին անկարգություններ, արձակին միջամտություն և այլն և այլն։ Եվ Սովետական Միությունը, այսպես կոչված Վարշավյան պակտի տանիքի ներքո, ինտերվենցիա կազմակերպեց Չեխոսլովակիայում, նույնը կատարվեց Հունգարիայում, մինչ այդ Բեռլինում։ Արյան մեջ խեղդվում էին մարդկանց դժգոհությունները։ Արտաքին միջամտության մասին ասեցիք, Նիկոլ Փաշինյանը ևս Ղազախստանում տեղի ունեցողը մեջ արտաքին ուժերի միջամտությունը տեսնում, ու ՀԱՊԿ-ի օգնությունը պայմանավորում է այդ միջամտությունները խոչընդոտելով։ Նիկոլ Փաշինյանի կողմից նման արտահայտություն հնչեցնելը, ինչպես եք մեկնաբանում հաշվի առնելով այն, որ 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների մեջ շատերը ևս մատնանշում էին արտաքին միջամտությունը, իսկ Նիկոլ Փաշինյանը բազմիցս հերկել է այդ մարդկանց։ Ժամանակակից ավտորիտար ռեժիմները առանց բացառության ունեն վարքաբանական կարծրատիպ, երբ որևէ մեկը ուզում է նրանց դունչը լափամանից հանել, ապա դա կոչվում է դրսի ուժերի պատվեր։ Իսկ տվյալ դեպքում պայմանական Սիմոնյան մարգոները որոշել են, որ կա արտաքին միջամտություն, դա կրկնում է Ղազախստանի գործող նախագահը, և դա հալած յուղի պես ընդունվում է Հայաստանի ղեկավարության կողմից, և դրա հիման վրա տրվում է բացատրություն, թե ինչու ընդունվեց այդպիսի որոշում։ Պարոն Մեհրաբյան, սպասել էր, որ Նիկոլ Փաշինյանը նման քայլերի կգնար, հաշվի առնելով նույն Նիկոլ Փաշինյանի կողմից հեղափոխության հաղթանակից հնչող ելույթները, սկզբունքները ժողովրդավարության և այլնի մասին։ Չեմ կարող ասել, բայց ի վերջո հիմա դա հետաքրքիր էլ չէ։ Հետաքրքիրն այն է, որ այո, հենց ձեր բերած պատճառներով կային բոլոր հիմքերն ու հնարավորությունները, որ Հայաստանի իշխանությունը հակառակ դիրքորոշում ձևավորեր ու հարտահայտ էր, բայց տեղի ունեցավ հակառակը, իսկ այդ ամենի հետևանքները շատ վատ են լինելու։ Ովքեր են լինելու հիմնական օգտագործողները, մեր ոչ բարեկամ երկրները, մեր միջազգային արդեն թուլացած դիրքերը էլ ավելի թուլացնելու, զրոյացնելու նպատակով։ Հենց այսօրվանից պետք է մտածել այդ վնասները նվազեցնելու ուղղությամբ, իսկ դա պետք է անեն հարկատուների հաշվին փող ստացող պաշտոնյաները, նրանք դրա համար են վճարվում մեր կողմից։ Այս մասին գրում էր Մեդիա Լաբը։ Եթե 2018-ին Սերժ Սարգսյանը դիմեր ՀԱՊԿ-ին, մենք ինչպես դրան կնայեինք։ Ռեագիր ԵՄ-ի զրուցակիցն է քաղաքագետ Հարություն Մկրտչյանը։ Հայաստանը ՀԱՊԿ կազմում խաղաղապահ ուժեր գործողեց Ղազախստան։ Ինչպես է գնահատում այս զարգացումները։ Նոր տարին սկսում ենք խայտառակ նորություններով։ Ղազախստանում ղազախ ժողովուրդն ըմբոստացել է սեփական իշխանությունների դեմ։ Սա բնական է, բոլոր երկրներում է այդպես լինում։ Ղազախստանն ավտորիտար երկրների շարքին է դասվում։ Այնտեղ տարիներ շարունակ Նուր Սուլթան Նազարբայևը Սուլթանի կարգավիճակով իշխում է։ Սա բացառապես Ղազախ ժողովրդի ներքին հարցն է, և Ղազախ ժողովուրդն ինքը պիտի որոշի իր ճակատագիրը։ Իսկ երեկ մենք հականատես եղանք դեպքի, երբ Ղազախստանի դեռևս գործող իշխանությունները դիմեցին ՀԱՊԿ-ին, չգիտես ինչու, չգիտես որ կետի համաձայն, և սրան շատ արագ արձագանքեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, իբրև ՀԱՊԿ անվտանգության խորհրդում նախագահող, և սկսեց կոնսուլտացիաներ ՀԱՊԿ անդամ մյուս երկրների առաջնորդների հետ։ Եվ արդեն այսօր առավոտյան մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի, Բելարուսի, Հայաստանի, Տաջիկստանի և Ղրղստանի զինված ուժերը կիրականացնան խաղապահ
առաքելություն Ղազախստանի տարածքում։ Փաստացի մենք ժողովրդավար պետության համբավ ունենալով մասնակից ենք լինելու բռնապետի աթոռի պաշտպանության խայտարակ գործին։ Վաղը մյուս օրը, եթե Ղազախ ժողովուրդն այլ աչքով նայի հայերին, որևէ մեկը թող չասի, թե ինչու այսպես եղավ։ Դա բնական է։ Եկեք պատկերացնենք, եթե 2018 թվականի Թավշյա հեղափոխության ժամանակ Սերժ Սարգսյանը դիմեր Հապկին, որպեսզի նրանք խաղաղապահ զորքեր ուղարկեին Հայաստանի Հանրապետություն, մենք ինչպես դրան կնայեինք։ Հայաստանի իշխանությունների այս վարքագիծն ինձ համար առնվազն անհասկանալի է, սա հերթական ճնշումն է Կրեմլի կողմից։ Հերթական անգամ Կրեմլը Հայաստանի Հանրապետության իշխանություններին ստիպեց գնալ այնպիսի քայլերի, որոնք որևէ կերպ չեն տեղավորվում բանական մարդու ուղեղում։ Ինչպես ստացվեց, որ Ղազախստանի դիմումին Հապկը արագ արձագանքեց և զորք ուղարկեց այդ երկիր։ Իսկ այն դեպքում, երբ ադրբեջանցիները ներխուժել են Հայաստանի Հանրապետության տարածք, այդ կառույցի կողմից ոչ մի գործողություն չձեռնարկվեց և չի ձեռնարկվում։ Այդ հարցը պետք է ուղղել Նիկոլ Փաշինյանին, թե ինչպես է ստացվում, որ երբ թուրք-ադրբեջանական տանդեմը 44 օրյա պատերազմի ընթացքում, դրանից առաջ, դրանից հետո շարունակաբար Սիրիայից ահաբեկիչներ էր տեղափոխում տարածաշրջան, ահաբեկիչներով էր լցնում տարածաշրջանը և մենք դիմում էինք Հապկին, ոչ մի արձագանք չկար։ 44 օրյա պատերազմից հետո Ղազախստանն առաջիններից էր, որ շնորհավորեց Ադրբեջանին տարածքային ամբողջականությունը վերականգնելու կապակցությամբ։ Այս հարցերի պատասխանը պետք է տա Հայաստանի իշխանությունը Նիկոլ Փաշինյանը։ Ես որևէ պահանջ չունեմ Վլադիմիր Պուտինից, բռնապետ Նազարբայևից կամ Լուկաշենկոից։ Իմ պահանջը Հայաստանի Հանրապետության վարչապետից է, թե որ բարոյական իրավունքով է նման որոշում կայացվում։ Ես շարունակում եմ բարձրացնել այն հարցը, որ Հայաստանի Հանրապետությունը որևէ անելիք չունի Հապկում։ Եթե իհարկե Հայաստանի Հանրապետության իշխանություններն ազնիվ են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, այս հարցը դեռ պետք է պարզել։ Իրեն ժողովրդավար հրճակած իշխանությունը գնում է պաշտպանելու բռնապետ Նազարբայևի իշխանությունը։ Մենք բոլորս առհասարակ պետք է մտածենք ու հետևություններ անենք։ Ժողովրդավար պետություն ենք, մեր իշխանությունները ժողովրդավար են, թե շարունակում են բռնապետի կոստյումը կրել, բռնապետների աթոռները պահպանելու մեր զինվորների հաշվին։ Ռուսաստանում ինչ արձագանք ունեն Ղազախստանում տեղի ունեցող իրադարձությունները և Հապկ այս արագ արձագանքը ինչ է ցույց տալիս։ Ղազախստանում այս պահին ինտերնետը հիմնականում արգելափակված է, ժողովուրդը բլոկադայի մեջ է, այնտեղից ինֆորմացիա ստանալը շատ դժվար է։ Ռուսական մամուլին հետևելով մենք տեսնում ենք, որ այստեղ հիմնականում տեղ են գտնում այն լուրերը, ըստ որոնց Ղազախստանում այսօր տեղի ունեցող գործողություններն ուղղորդվում են այդ երկրից, և սլաքներն ուղղվում են դեպի Թուրքիա և Արևմուտք։ Տոկայևի երեկվա այդ հուսահատ հայտարարությունը, փրփուրներից կախվելը, Հապկին օգնության կանչելն ու աղերսները վկայությունն են այն բանի, որ Կրեմլն իր գործակալական ցանցով փորձում է վերահսկողության տակ վերցնել ամբողջ Ղազախստանը։ Ես ցավով պետք է մեկ բան արձանագրեմ։ Կարող են կրկնվել դեպքերը, երբ Սերժ Սարգսյանը մեկ գիշերվա ընթացքում որոշում կայացրեց և Հայաստանի Հանրապետությունը քարշ տվեց ԵԱՏՄ կոչված այդ ճահճի մեջ։ Ես մշտավախություն ունեմ, որ մի օր էլ կարող ենք հարթնանալ ու տեսնել, որ Նիկոլ Փաշինյանը նույն ջանասիրությամբ, ինչպես զորք է ուղարկում Ղազախստան ու Նազարբայև աթոռն է պահում, նույն ջանասիրությամբ մեկ գիշերվա ընթացքում կարող է որոշում կայացնել և բավարարել Վլադիմիր Պուտինի իղձերն ու ցանկությունները մտնելու միութենական պետության կազմի մեջ։ Մենք այս ռիսկերը պետք է ևս հաշվի առնենք։ Մենք Հայաստանի Հանրապետության իշխանություններին պետք է ուղղակի հաշվետվության կանչենք, բացատրություն պահանջենք, թե ինչու ընդունվեց այս որոշումը։ Այն պարագայում, երբ կրկնում եմ, 44 օրյա պատերազմի ընթացքում ահաբեկիչներով էր լցված մեր տարածաշրջանը, որտեղ էր նույն Ղազախստանը, որտեղ էր ռազմավարական գործընկեր կոչված Ռուսաստանի Դաշնությունը, որտեղ էր Հապկը առհասարակ։